Դե հիմա տեսեք ինչքան լավ է, որ մենք զբոսաշրջային վայրեր տանող ճանապարհները նորոգել ենք, զբոսաշրջային, ոնց ենք անվանում այդ կենտրոնները, կենտրոններ ենք ստեղծել, տեղեկատվական կենտրոններ ենք ստեղծել եւ այլն եւ այդպես շարունակ, բայց որ այդքան պատմեցիք, ես էլ պատմեմ, որովհետեւ այս ընթացքում, այո, ես էլ փողոցներում հանդիպել եմ զբոսաշրջիկների եւ Իտալիայից եկած զբոսաշրջիկների հետ էլ եմ նկարվել, Ռուսաստանից եկած զբոսաշրջիկների հետ էլ, Վրաստանի հետ էլ, Գերմանիայի հետ էլ, Չինաստանի հետ էլ եւ էլի շատ երկրների, այնպես որ դա տեսանելի է եւ սա շատ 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 լավ լուր է եւ ողջունում ենք Հայաստան եկող բոլոր զբոսաշրջիկներին եւ համոզված եմ, որ նաեւ մեր մասնավոր հատվածը շատ լավ ընդունում, շատ լավ ճանապարհում է եւ մեր քաղաքացիներն է շատ բարեհամբույր են։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, Հայաստանը մենք բոլորս գիտենք, թե ինչքան հարուստ է պատմամշակութային հուշարձանով, հուշարձաններով, թանգարաններով, մշակութային արժեքներով, տեսարժան վայրերով եւ այլն եւ այլն։ Բայց ամենահետաքրքիր գիտեք ինչ է, եւ որ երբ որ ես զբոսաշրջիկների հետ առիթ առնում, ասում եմ ամենաշատ ինչից եք տպավորվել, նկատի ունենալով, որ պատասխանը 90 եւ ավել տոկոս հետեւյալն է՝ մարդկանցից։ Ամենամեծ տպավորությունը թողում են մարդիկ, նրանց ջերմությունը, հյուրասիրությունը եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա կարծում եմ, այդ որ մենք իհարկե ճանապարհներ եւ այլն, հուշարձանների պահպանություն շատ կարեւոր է, բայց սա ըստ էության ամենամեծ կապիտալն է, որը Հայաստանի Հանրապետություն ունի, զբոսաշրջիկների մեջ ամենատարբեր մասնագիտության մարդիկ կան, գիտնականներ կան, ներդրողներ կան եւ այլն եւ այլն։ Ես նկատի ունեմ այս միջավայրը եւ պոզիտիվ մթնոլորտը, որը մեզ ի վերջո հաջողվել է Հայաստանի Հանրապետությունում ստեղծել, չնայած մարդկանց հետ կապված հյուրասիրությունը պարզ է, որ նոր չի, բայց երբ որ մարդկանց տրամադրությունը լավ է լինում, այդ հյուրասիրությունը տասնապատիկ ավելի լավ է արտահայտվում, քան թե մարդիկ լարված են լինում եւ այլն եւ այսպես շարունակ։ Այնպես որ այս պրոցեսը էլի մենք պետք է փայփայենք եւ պետք է զարգացնենք, որովհետեւ իսկապես մենք այսօր, նախորդ օրերին էլ առիթներ ունեցել եմ ասելու, մենք այն բանից, մեր խոսույթը մեր մասին ինչ է, որ մենք ռեսուրսներից դե աղքատ երկիր ենք, հիմա մենք մեր այնպիսի ռեսուրսներ ենք բացահայտում, ասենք սա ռեսուրս է, հասկանում եք, երբ որ զբոսաշրջիկը գալիս ասում է, գնում է Գառնի, գնում է Գեղարդ, գնում է Սևան, գնում է Նորավանք, գնում է Ամբերդ, Սմբատաբերդ, Լոռիբերդ, այդ մեզ համար են հուշարձանները շատ տպավորիչ, բայց մարդուն հարցնում ես, դե ինչ լավ, այսքան պտտվեցիր, ինչի՞ց ամենաշատ տպավորվեցիր, ասում է մարդկանցից։ Սա հասկանում եք ինչ արժի, ինչպիսի մեծ արժեք է, ինչպիսի մեծ կապիտալ է, որը կարող է միլիարդներ, տասնյակ միլիարդներ ներդրումով դա հնարավոր չի ստանալ։ Բայց այս կապիտալի արժեքը տրիլիոնների արժեք է, այլ բան, որ մենք դա կարող ենք դարձնել բարեկեցություն հենց իրենց մարդկանց համար։ Սրանում է ամբողջ խնդիրը։ Եւ մեր ռազմավարությունները հենց դրա վրա հիմնված են։ Որովհետեւ այո, նման մարդիկ չպետք է վատ ապրեն։ Նման մարդիկ պետք է լավ ապրեն, խաղաղ ապրեն, անվտանգ ապրեն, երջանիկ ապրեն, բայց սրա համար մենք պետք է հասկանանք, որ ելի եմ ասում, սրանք միլիարդների հոսք են դեպի Հայաստանի Հանրապետություն։ Մենք մարդկանց պետք է օգնենք կրթությամբ, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, 10-րդ հերթին կրթությամբ, երկրորդը ճիշտ կարգավորումներով, որպեսզի մարդկանց այդ հոսքերից իրենց բարեկեցության համար անհրաժեշտ բաժնեմասը ստանան։ Սա շատ կարևոր բան է։ Եվ Հայաստանում, այո, այս թիվը, հասկանում եք, այս թվերը ինչ են նշանակում։ Այս թվերը նշանակում են հարյուրավոր եւ հազարավոր աշխատատեղեր։ Աշխատատեղեր, նոր բիզնես հնարավորություններ, եղած բիզնեսների ընդլայնում։ Հարցը, ով, ես համոզված եմ, որ հազարավոր մարդիկ այս հնարավորությունից օգտվում են։ Բայց նաև ցավոք կան մարդիկ, ովքեր չեն օգտվում հնարավորությունից եւ էլի անդադ նայում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը, ցավոք սրտի ավելի շատ սոցիալական հարցերի նախարարությանը, քան աշխատանքի նախարարությանը։ Եվ մենք պետք է այնպես անենք, որ մարդիկ ավելի շատ նայեն նախարարության աշխատանքի հատվածին, որովհետև մենակ աշխատանքով է հնարավոր բարեկեցություն ապահովել։ Իհարկե խոսքը չի վերաբերվում սոցիալական հատուկ խմբերին եւ չի վերաբերվում թոշակառուներին, չնայած պարոն Թորոսյան, իմիջիայլոց ասեմ, մեր թոշակառուները այդ ուղերձը, որ մենք այստեղ ասել ենք, ֆիքսել են եւ քանի հոգի ինձ ասել է։ Քանի հոգի ինձ ասել է, ասել են անհամբեր սպասում ենք այդ ծրագրերին, թե որ մեզ համար տնտեսվարման հնարավորություններ ստեղծվեն եւ մեզ աջակցեն, եւ մարդիկ ընդունում են, ասում են եւ ուզում են, որ մենք էլ դա գիտակցենք, որ նոր խոսույթ է սա, նոր դաշտ է։ Մենք պետք է իրանց ուղեկցենք, եթե ուղղակի որոշում ընդունենք, հայտարարենք, իրանք մենք պետք է իրանց ռեալ ուղեկցենք եւ մարդիկ պատրաստ են, դա հաջորդ ամենալավ լուրերից մեկն է, որը մենք այս ընթացքում ունենք։